ուրեմն դրեցի արվանդանում բնակել էի այդպեսի գաղափար կար իմ ընկերների հետ ես մի անուն տվեցի այդտեղ իմ ընկերների ծածել Վարդան Նահարությունյան հարցի իրավապաշտպան Տիգրան Պասկևիչյանը չի բայց իր աղջիկն է չէ այդի Դավիթ Հովանեսյանը չի բայց իր տղան Սամվել Հովանես լավ եմ ասում չէ Հրանուշ Խարատյանը չի բայց իր աղջիկն է Լուսինեն Դուք ինձ ես նայում եք ջահել ջույն, ես իրական շատ շուտ մեծքին այի տարիքը, մարդ չեն անց։ Ուզում ասեմ իմ ընկերների հետ այդպիսի երազկան ցանկություն, գաղափար մի, որ մեր բնակելի արվարձանը հարավարևմտյան զանգվածը վերածվի իսկական կենտրոն, իրական կենտրոն, կրթական, մշակութային կենտրոն։ Եվ դա իրական աշխեն իրականություն է, այդ շատ կարևոր է, որ դու իսկական արվարձան չէ բնակելի, շատ կարևոր է, որ դու կարևոր ել եք, ես իմ լավ ընկերոջ Գևորգին եմ ասում, հա, պրոֆեսոր ընկերոջը, չէ, շատ կարևոր է, որ հայտի հիմնադրամը, որ ստեղծել ու ղեկավարում է, Գևորգ իր ընկերների հետ, ուրեմն բան են արել, այդ կարևորել են արվարձանը դրան դեպքում, չէ, շատ կարևոր է, ինձ որ ասեցին, որ նանեն, որ ընտրել են այս տարածքը, ես դրանից ինձ լավ զգացի, գիտեք լավ զգացի, որտև այստեղ մարդն է, այստեղ սովորողն է, այստեղ ուսուցիչն է, այստեղ բնակիչն է, այստեղ մշակույթի կրողն է, նոր մշակույթի, չէ, հակաբռնության մշակույթի, որ նաև է շնորհանդեսով, Գևորգ ջան, փորձում եք բերել, իհարկե, սա ուսումնական աշխատանքը, սա կրթական գործունեություն է, եւ պատահական չի, որ մեր հասարակագիտական լաբորատորիան Վարդան իր ընկերների հետ, հա, մեր ավագ դպրոց Վարժանը Վարդան իր ընկերների հետ այդքան արագ արձագանքեցին, սիրով արձագանքեցին։ Եվ նրա արձագանքները, գիտեք, միջազգային են։ Այստեղ ամեր Գագարին պրոյեկտի նախագծի Վարսեր գյուղը, Սևանին կպած գյուղը, 15 հոկյանոց չէ խումբեն, իրենց ուսուցիչները, ովքեր երեկորյա ճամբար են անցկացնում Բանգլադեշում, մեր կրթական պարտեզում։ Ես այս ամբողջ ամառ մենք այսպես գործելու ենք, լինելու են նախագծեր, ճամբարներ, ստեղծագործական հավաքներ, մեծ կրթահամալիրը իր 8 շենքերով, իր 6 հեկտար տարածքով, իր կրթական պարտեզով, իր բոլոր հնարավորություններով պատրաստ է, ասում են, ձեզ լինի։ Ինչ ենք մենք ստանալու, կրթություն, որովհետև դուք վերելու եք ձեզ շեփալ ուսումներ, հա, գալու են գործիչներ, հանրային գործիչներ, չէ, գալու են մշակութաբաններ, գալու են հասարակագետներ, եւ շատ կարեւոր է, որ մեր հանրային դպրոցը անցած սրվի այս ուրեմն համակեցությամբ